Շանթերուստը ընկերությունը և վիտամինը կումբը ներկայացնում են։ Vitamina acum ne cărtinea să nu șora ca să vor mesete, chef, mesele iure din bolor, tel ceana ciume carten, Gurgen Dabagan, tel sa apară ciumele. Gurgen Dabagan, Jor Takan Yevkic, Mart, vor poker jamana careț, în camban, vor iroc, șat marti, chiar în tas cum cei în caruanum, Իրոք քեզ ապրես, չգիտեմ ոնց գովեմ քեզ, որովհետև դու միակն ես, դու որ այն պահին չկայր, բացակայում էր, քո անունը միշտ հնչում էր ու կար, բրավո քեզ Գուրգեն։ Շնորհակալություն։ Խնդրեմ, խնդրեմ Գուրգեն ջան, խնդրեմ։ Գուրգեն Դավաղյան, վերջերս քո մենահամերգներ, ճիշտ է, մի երկու բար քո մենահամերգից, այդ նշանակում էր, որ դու վերադարձար այդ մենահամերգներ։ Մի երկու բար։ Չէ, վերադարձ մենահամերգ եղավ 2 տարի առաջ։ Վայ։ Ոչինչ, ոչինչ։ Թաքուն երևի դուք ձերոնցով ավակ։ Չէ, չէ։ 2 տարի առաջ եղավ, դրանից հետո տեսա հոլովակ, շրջագայություններ, համերգներ տարբեր երկրներում, ամսի 7-ին էլ, հոկտեմբերի 7-ին էլ եղավ եւս մեկ մենահամերգ, Արամ Խաչատրյան համերգասրահում, լավ անցավ, մոտ մեկ ամիս կես։ Այս երկրորդ մենահամերգը, վայ դե ասում եմ, վերադարձա մենահամերգներ, էլի։ Արդեն հեռուստացույցով կարող են դիտել, բոլորս տեսնենք։ Շատ ուրախ ենք իմիջելոս, դու առաջին երկիշն ես, որ CD ավելի շուտ ունեցավ, քան թրաշ։ Սապարում ենք Գուրգեն Դավաղյանին, շնորհակալություն, որ մեզ հետ ես Գուրգեն։ Եվ մեզ հետ են Դանսկո պարային քարյակը, գեղարվեստական ղեկավար Մարինա Մարտիրոսյան, սապարում ենք։ Ես եթե չեմ, ողջույն, աղջիկ ջան, ես եթե չեմ սխալվում, քարյակը 4 հոգուց է բաղկացած։ Այո, ուղղակի մեզնից 4-րդը ցավոք հիվանդության պատճառով այստեղ չի։ Մաղթեն կարողություն։ Անկեղծ սխրել եք, չէ՞, բայց ինձ թվում է դուք հաստատ դե ոնց վիտամինակում չգալ։ Շնորհակալություն, որ եկել եք, մի քիչ պատմեք ձեր քարյակից, ինչու հենց քարյակ անունը ոնց որ դրել եք։ Չի ավելանալու կումբը, չի պակասելու։ Հուսամ, որ կավելանանք, ես հավատում եմ, ոչ թե հուսամ, այս պահի դրությամբ ենք քարյակը, հետո այդպես կշարունակենք, այսքան ինչքան ավելանանք, կանոնը փոխվում է, այդ է ուզում հարցնել, հետո կդառնանք անսամբլ։ Դա լավ է։ Իհարկե։ Դու ես, չէ՞, ղեկավարը։ Այո։ Ահքես լավ է, բայց իհարկե։ Ծափարում ենք աշխիկներին, շնորհակալություն։ Լավ, եւս մեկ անգամ ծափարում ենք եւ ասում ենք հաջորդ հյուրին, Հասմիկ Մովսիսյան, London Music of Armenia ընկերության հիմնադիր եւ տնօրեն։ Ճիշտ է, որը չունի խոսափող։ Այո, ճիշտ է։ Ինչպես ես, Հասմիկ։ Շատ լավ, դու։ Շնորհակալություն, դու ի՞նչ գործունեություն ես ծավալում Լոնդոնում։ Մեզ կասես, քանի որ ես գիտեմ, որ քո առած գործը էլ տենց հայասիրական ինքը հիմունքների վրա, ճիշտ է, տենց բան կա։ Այո։ Music of Armenian գովազդ է անում ամբողջ աշխարհում մեկ հայ երաժշտությունը եւ երգիչներին։ Այսինքն ինչ, կերեք հայ երաժիշտ, բան, հա։ Հերսատեսամ գնում է։ Ատամի մածուկ հայ երաժիշտ։ Ոչ, ինտերնետային, բայց վերջին արդեն 6 ամսում նաև մենք աշխատում ենք BBC-ի հետ եւ մենք իրենց we supply մատակարարում ենք հայ երաժշտություն։
որպեսի Armenian music. Այո, կամ Շնորհակալություն, ասմիկ, որ դուք եկաք։